Անկերոպիան մի քանի օր առաջ խաղող մտքերողները բողոքից ակցիա էին կազմակերպել, նշում էին, որ իրենց հարմար գներով չեն խաղողը ցանկանում գործարանները ընդունել եւ նրանք ստիպված ինքնարժեքով են հանձնում այդ խնդրին լուծում տրվեց։ Ընթացքում են բոլոր խնդիրների լուծումները, բայց ես կարևոր բան եմ ուզում ասել։ Տեսեք, պատկերացրեք, ինչ-որ մեկը խանութ բացի, որը մի քառակուսի մետր տարածք ունենա, ու հետո գա ասի, խանութը լավ չի աշխատում, կառավարություն ջան, որովհետև այն գնով, որը որ ինձ առնում են ապրանքներ այս մի քառակուսի մետրանոց խանութում, չի բավարարում, որ ես նորմալ ապրեմ։ Հիմա սրա լուծումը իհարկե ավելի մեծ խանութ ունենալն է, ոչ թե այնպես անել, որ մենք օգնենք, որպեսզի այդ խանութից վաճառվող ապրանքները, գնորդները ավելի թանկ առնեն։ Չեմ սա ասում, որովհետև խաղագործների մոտ կան շատերը, որոնք ունեն շատ փոքր այգիներ եւ իրենք փորձում են իրենց ընտանիքի բարեկեցությունը ապահովեն փոքր այգու միջոցով։ Դա հնարավոր չի, որովհետև գյուղատեսությունը գնում է դեպի բարձր արտադրողականությունը եւ հիմա մենք տեսնում ենք, որ հենց խաղող մթերող կազմակերպություններ, ասենք կոնյակի գործարանները եւ այլն, իրենց սեփական այգիներն են հիմնում, ասենք 100 հեկտար, 200-500 հեկտար եւ արդեն իրենց խաղողը մթերում են իրենք իրենցից, հա։ Եվ այս պարագայում ասենք ակնհայտ է, որ խաղագործությունը եւս պետք է խոշորանա, հա։ Հիմա խաղագործները հարցեր են տալիս, ասում են, իսկ մենք ինչ անենք, մեր ընտանիքը ինչ անի եւ այլն եւ այլն։ Տեսեք, եթե կա ընտանիքում 4 չափահաս մարդ, ովքեր աշխատում են, իհարկե պետք է հասկանան, որ ինձ տված արդյունքը պետք է լինի մեծ։ Եթե այդ արդյունքը փոքր է ստացվում իրենց ունեցած հողակտորի օրենք, պետք է գնան ուրիշ աշխատանք անեն կամ մեծացնեն իրենց հողատարածքը։ Ասել, որ մենք փոքր այգով պետք է արդյոք չի նշանակում, որ խոշոր ձեռնարկատերերին հնարավորություն տրվի։ Հա։ Ինչ եք առաջարկում։ Եթե ինչ-որ մեկը ունի փոքր տարածք կամ փոքր հողակտոր, եւ այդ փոքր հողակտորի վրա բնականաբար չի ստացվելու այն արդյունքը, որը թույլ է տալու, որ այդ մարդը բարեկեցիկ ընտանիք ապահովի, ինչ է առաջարկում։ Մենք օգնենք, որ ինքը տարվա սկզբում օգնում ենք պարտանյութ էժան ձեռք բերի, տարվա վերջում օգնում ենք, որ մթերողները բանը, տալիս ենք բանկային երաշխիքներ եւ այլն եւ այլն, մենք չենք կարող ասենք այնպես անել, որ այդ մարդը փոքր հողակտորի վրա փոքր ջանք գործադրելով, կարելի ասել կամ իր ջանքը փոքր տարածքի վրա գործադրելով ստանա փոքր արդյունք, իսկ մենք փոխհատուցենք տարբերությունը։ Սա շատ սկզբունքային հարց է։ Մենք տեսնում ենք, որ բազմաթիվ բիզնեսներ ունեն շատ մեծ քանակի վականսիաներ, հա, դա կլինի շինարական կազմակերպություն, դա կլինի ասենք հանրային ծառայություններ, հանրային սննդ, բան, տասնյակ հազարավոր թափուր աշխատատեղերի մասին է խոսքը, եւ այդ եւ հենց թափուր աշխատատեղեր կա նաեւ գյուղերում, հա, հենց նույն կոնյակ արտադրող գործարաններում կան թափուր աշխատատեղեր, այսինքն պատի այնպես կողմը, որ անցնեն, կարող են նորմալ աշխատավարձով աշխատանք ճարեն, իհարկե պետք է բոլորը հարց տան, ասենք մարդիկ 9-ից 6-ը պետք է աշխատեն ամեն օր, եւ եթե ասենք տարեկան, չգիտեմ, ասենք մի քանի ժամ կամ մի քանի օր, մի քանի ժամ աշխատանքի արդյունքում ստանում են փոքր արդյունք, պետք է դուրս գալ այդ կաղապարի մեջից եւ գնալ կամ ավելի մեծ գյուղատեսություն, մեծ գյուղատեսությամբ զբաղող ընկերությունները չեն կարողանում աշխատակիցներ ճարեն։ Բոլոր խոշոր ընկերությունները ունեն մեծ քանակի թափուր աշխատատեղեր եւ դրանք պետք է բնականաբար լցվեն այն մարդկանցով, ովքեր ցածր արտադրողական գյուղատեսությամբ են զբաղվում։ Իսկ արտահանումը կազմակերպելու համար լարսուն հիմա խնդիրներ չեն առաջանում, այնտեղ խցանումներ բան չկան։ Հիմա բավականին կարգավորված է, մի քանի օր դեպի ներս հոսքը շատ ծանրաբեռնված էր, բայց մենք ամենօրյա հաշվետվություններ ենք ստանում ելումուտի վերաբերյալ, հիմա բավական նորմալ վիճակ է։ Պարոն Քերոպյան, տնտեսության երկնիշ աճը նաև որոշակի չափով պայմանավորված էր ռուս բազմաթիվ, հա, քաղաքացիների, Ռուսաստանի քաղաքացիների Հայաստան այցելությամբ, հիմա այդ այցելությունը որոշակի չափով թափ, այսպես ասած, ընկել է։ Եվ սրանով պայմանավորված կարող ենք ենթադրել, որ արդեն այս հաջորդ 6 ամսվա ընթացքում տնտեսության զգալի նվազում կլինի նախորդի հետ համեմատած աճը։ Իսկ որտեղից եք որոշել, որ թափ ընկել է։ Նույն երբ որ նայում ենք տվյալներին,
Չէ, սխալ տվյալների եք նայում, որովհետև սեպտեմբերի վերջին 10-օրյակում կտրուկ բարձրացել է եւ հիմա մենք ավելի լուրջ խնդիրներ ունենք այդ մարդկանց Հայաստանում տեղավորելու հետ կապված, քան ասենք օրինակ սեպտեմբերի սկզբին։ Իսկ տվյալներ կան նրանց որքան մաստ է մնում Հայաստանում եւ որքան մաստ են գնում Հայաստանում։ Այո, այդ տվյալները մեր ամենօրյա աշխատանքի մասն են, բայց կարող եմ ասել, որ տեսեք, տնտեսության աճը բոլորը ունեն այդպիսի կարծիք, որ այս աճը, որ մենք ունենք, դա մեզնից անկախ աճը, բայց դա այդպես չի։ Առաջինը ես ուզում եմ հիշեցնել, որ տարվա առաջի երկու ամիսներին եւս մենք ունենք 12% տնտեսական ակտիվության ցուցանիշ, եւ այդ ժամանակ որովհետեւ աշխարհակական գործոն չէր ազդում, ուղղակի մեր տնտեսական ծրագրերը, մեր տնտեսական քաղաքականությունը տալիս այն արդյունքը, որը որ մենք պլանավորել ենք։ Այսօր էլ մեր տնտեսության արդիականացման ծրագիրը, մյուս բոլոր գյուղատնտեսական ծրագրերը, մյուս բոլոր ծրագրերը տալիս են մեծ արդյունք, եւ ոչ միայն էկոնոմիկային նախարարության, այլ ընդհանուր ամբողջ կառավարության գործունեության շատ լավ աշխատում է կառուցապատման ոլորտը, չնայած ունի շատ ավելի մեծ պոտենցիալ։ Մշակող արդյունաբերությունը օգոստոսի աճը եղել է մոտ 40% մշակող արդյունաբերության ոլորտի, ընդհանուր արդյունաբերությունը 23%-ի կարգի է, բայց հենց մշակողը 40%, որովհետև հանքարդյունաբերությունը անկումն է։ Եվ ընդհանուր առմամբ մեր տնտեսական աճը կապված է մեր տնտեսական քաղաքականության հետ, ոչ թե աշխարհակաղակական։ Մեր տնտեսության արդիականացման ծրագրի արդյունքում արդեն մոտ 200-ից ավել ընկերություն ընդլայնել է իր տնտեսական պոտենցիալը, իր թողարկման հնարավորությունները նոր և նորագույն սարքավորումներ ձեռք բերելու շնորհիվ։ Եվ մենք տեսնում ենք, որ շատ են, և դրանց մեջ կան խոշոր ընկերություններ մեծ պայմանագրերով, և մենք կարծում ենք, որ այս ծրագիրը շատ լուրջ ձևի ընդլայնելու է մեր ընդհանուր տնտեսական պոտենցիալը, որը նաև հաջորդ մի քանի տարվա մեր աճի կարևոր բազա է ստեղծում։ Եվ անշարժ գույքի շուկայում գների աճը նկատում, եւ վարձակալության տներն են բարձրացրել գները, նաեւ վաճառքի հետ կապված զբոսաշրջիկներով պայմանավորված։ Այս հարցում հնարավոր է կարգավորումներ մտցնել, որոշակի զսպումներ, որովհետեւ նույնիսկ զբոսաշրջիկներն են ասում բողոքում, որ այստեղ գները հասել են օրինակ նույն Մոսկվա եւ Պետերբուրգի գներին։ Ես կարծում եմ, որ անցել են, հենց նոր իմ ընկերը, որ մի քանի օրով պիտի Հայաստան գա, ասես որ 500 եվրոից պակաս գիշերը վարձով հյուրանոց չի կարող ճարել։ Այո, եւ ես երբ ես խոսում եմ Թափուր աշատ տեղերի մասին, տեղի իհարկե մեծ կապ ունի նաեւ, որ առաջվա պես հարմար գներով բնականը հնարավոր չի վարձել։ Մենք հիմա մեծ աշխատանք ենք անում, որպեսզի կարողանանք նոր ավելի ցածր վարձավճարներով բնակարաններ կամ սենյակներ մտցնենք շուկա։ Այդ առումով աշխատում ենք թե մասնավոր ընկերությունների հետ, թե ներսում փորձում ենք ստեղծել այնպիսի ծրագիր, որը կօգնի դա անել։ Կարող եմ ասել, որ տարվա սկզբից մի քանի հազար, այսպես ասենք մոտ 7000 բնակարան, որը տարվա սկզբին դատարկ էր, հիմա մտել է արդեն մտել է շրջանառության մեջ, այնտեղ բնակվողներ կա, դա մենք համատում ենք հոսանքի ծախսերի հետ կապված, դա միայն Երևանում, ընդհանուր Հայաստանում ավելի շատ։ Եվ այդ առումը մենք շարունակում ենք աշխատանքը, որպեսզի ավելի շատ բնակարաններ երկրորդային շուկայից կամ մտնեն շրջանառության մեջ, մի կողմից, մյուս կողմից, ինչպես ասացի, նոր սենյակներ, եւ այստեղ խնդիրը իսկապես մասշտաբային է, մեզ պետք է ոչ թե հազարներ, այլ տասնյակ հազարներ, դա եւս ասենք հաշվի առնելով այն մարդկանց քանակը, որը որ գալիս է, էլի, ու ամենուր դեռ գալիս են։
Dolar եւ դրամի փոխարժեքը երբ որ նման ենք, հա, դոլարը վերջին ամիսներին բազմաթիվ փոխարժեքը ընկել է եւ որովհետեւ վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացնում են, դրամը արժևորվում է, բնականաբար դոլարի եւ փոխարժեքն էլ ցածրեմ անում։ Եվ այստեղ արտահանողները շարունակում են իրենց բողոքները, անթադ զանգեր են ստանում, որ այսպես ասած իրենց գործերը մինուս են կամ անցկանալ դեպի շարժվում։ Այս խնդրի լուծումը ինչպես եք պատկերացնում։ Մենք հիմա տեսնում ենք համատարար ավելի մեղմ վիճակ։ Հիմնական խնդիրը ուժեղ դրամի հետ կապված, դա IT ոլորտի հետ է փոխկապակցված, որովհետև այդ ոլորտում արտադրողականության պոտենցիալը շատ մոտ է իրականի եւ այնտեղ լրացիչ խթաններ, այսինքն արտադրողականության միջոցով դրամի ուժեղացումը չի լինում հաղթահարել, հա, արտադրողականության աճի միջոցով, որտեղ արդեն բարձր արտադրողական եւ օգոստոսի տվյալներով IT ոլորտի 24000 աշխատատեղերի միջին աշխատավարձը մոտավորապես 1.1 միլիոն դրամ է, որը արդեն շատ մոտ է թե ամերիկյան, թե եվրոպական աշխատավարձներին եւ այստեղ մենք իսկապես արդեն սկսում ենք դառնալ ավելի թանկ, քան Եվրոպան, հա, եւ բնականաբար այստեղ մենք առաջարկել ենք եւ դա հանրային քննարկման փուլում է հիմա դրված, բայց հիմա շուտով արդեն քննարկեն կառավարության ներսում ընկերություններին 4 ամիս սեպտեմբերից մինչեւ դեկտեմբեր ամիսներին եկամտային հարկի փոխհատուցում առաջարկելն է, դա գործընկերների դեռ պետք է համաձայնեսնենք եւ դա մեր առաջարկն է, բայց դա դեռ կառավարության որոշում չի։ Ինչ վերաբերում է մյուս ոլորտներին, ապա մենք տեսնում ենք, որ ընկերությունները ունեն արտադրողականությունը բարձրացնելու շատ լուրջ պոտենցիալ տարածյալին բոլոր ոլորտներում, դա կլինի ասենք հանրային սննդից մինչև մշակող արդյունաբերություն եւ շինարարություն, բոլոր ոլորտներում կարելի է մի քանի անգամ ավելացնել արտադրողականությունը եւ մենք հիմա ընկերություններին այսպես են քաջալերում ենք, խթանում ենք ներգրավել բարձրակարգ մասնագետներ դրսից եւ այդտեղ նորից ունենք աջակցող գործիքակազմ, սուբսիդավորում ենք աշխատավարձների 20-ից մինչեւ 70%-ը, որպեսզի իրենք ներգրավեն առաջնակարգ դրսի փորձ, փոխեն իրենց process-ները, գնեն նոր սարքավորումներ, որտեղ էլի սուբսիդավորում ենք եւ դառնան ավելի բարձր արտադրողականություն, որը թույլ կտա, որպեսզի իրենք ավելի ցածր ինքնաժեքով կարողանան արտահանել եւ դրանով չեզոքացնեն եւ նույնիսկ ավելին դրամի ուժեղացումը։ Եվ ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված հենց սկզբից մենք բազմաթիվ ապրանքատեսակներում կնաչ ունեցանք, դա այն պատճառն է, որ այժմ իրավիճակը ինչպիսին է, կարողացել ենք ստեղծել այնպիսի փոխզոսպիչ մեխանիզմներ, որ պատերազմի այդ ամեն ինչը հնարավորինս քիչ ազդի Հայաստանի վրա, մասնավորապես կնաչի վրա։ Դե գնաճը իհարկե բարձր է, բայց եթե համատում ենք այլ երկրների հետ, մենք բավական լավ ենք դիրքավորված ընդհանուր գնաճի բանը, հարևան Թուրքիայում 83% է եղել անցած ամսվա գնաճը, մենք մինչև 10% ենք, դա համադրելի է եվրոպական երկրների եւ նույնիսկ Ամերիկայի միացյալ նահանգների հետ, այն դեպքում երբ առաջ մեր մոտ միշտ սովորաբար անհամատ ավելի բարձր գնաճը, քան զարգացած երկրները։ Այսինքն այս պահին մենք բավական լավ ենք ընդհանուր ներկապնակում, այսպես ասած, չնայած որ վերցնենք ինքնին, մեր մոտ գնաճը բավական բարձր է եւ մենք մեր ջանքերի մի զգալի մասը ուղում ենք նաև նրան, որպեսզի առավել խոցերի խավը ավելի չաղկատանա եւ դրա համար տեսնում ենք մենք ավելի արագ ներդրեցինք կենսաթոշակների բարձրացման նախագիծը եւ սեպտեմբերի 1-ից դա կիրառեցինք, ինչպես նաեւ գիտեք, որ մեր մյուս տարվա բյուջեն զգալիորեն ավելի մեծ թե ծախսային, թե եկամտային մաս ունի, քան այս տարվա բյուջեն, եւ հիմա մենք արդեն խոսում ենք միլիարդավոր դոլարների մասին, որ ասենք համատեսյան մեջ համարյա 1 միլիարդ դոլարի տարբերություն կա բյուջեի
մեջ մի տարվա ընթացքում է եւ այստեղ կառավարությունը իսկապես շատ խոշոր քայլերով է առաջ գնում, բայց միաժամանակ փորձում ենք այնպես անենք, որ մեր ավելի խոցելի քաղաքացիները կարողանան իրենց կյանքի որակը լավացնել, հա, նույնիսկ այսպիսի բարձր գնաճի պայմաններում չեմ խոսում, նույնը մնա եւ ավելի վատանա, փորձում ենք այնպես անենք, որ բոլորի կենսամակարդակը շահի բարձր տնտեսական արդյունքից։ Եվ անդրադառնալով նորից խաղաղորդների թեմային, այսինքն խնդրի լուծումը այս պահին չկա, պետք է փոքր տնտեսվարողները կարողանան իրենց տնտեսությունը մեծացնել կամ էլ առաջարկներին ընդունել համակերպվել։ Կա լուծում, այսօր մեր արած աշխատանքի արդյունքում, նախ ուզում եմ ասել, հա, այնպես են կարել, որ խաղաղորդների 80% իր հարցը լուծել է մինչև հուլիսի 1-ը։ Այսինքն բոլորը պայմանագրերը կնքել են մինչև հուլիսի 1-ը եւ բազմաթիվ փոքր աճեցնողներ եւս, հա, խնդրի մյուս մասը հետաձգվել է, որովհետեւ որոշ ընկերություններ կարիք չունեն պետական աջակցման ծրագրերի եւ իրենք իրենց սեփական ծրագրերով են գնում առաջ, եւ այդտեղ երկու խոշորներն են, հա, եթե բանենք Երևանի կոնյակի գործարանը եւ Արարատ նոյ կոնյակի գործարանը, այս երկու ընկերությունները իրենք չեն օգտվում երբեք մեր ծրագրերից եւ հետեւաբար իրենց սեփական քաղաքականությամբ են առաջնորդվում, մյուսները մեծ մասամբ լուծել են իրենց խնդիրները կամ մյուսների միջոցով մենք լուծել ենք մեծ մասի խնդիրները, այնպես որ այսօր մենք վստահություն ունենք, որ ծավալի հետ կապված մեծ խնդիրներ չեն առաջանա, այսինքն խաղողի գետնին հաստատ չի մնա, գնային առումով մենք կարծում ենք, որ հնարավոր ամեն ինչը արդեն արել ենք, կամ այն ինչ որ անհրաժեշտ է արդեն արել ենք, պարզ է, ունենք մյուս տարվա համար արդեն ավելի լայն գործիքակազմ մտածած, որ պետք է կիրառենք, բայց կարծում եմ, որ գյուղատնտեսության խոշորացումը շատ կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ունենալ մրցունակ գյուղատնտեսություն, վերաբերում է թե թվայնացմանը, թե արդիականացմանը, թե խոշորացմանը, ակնհայտ է, որ ասենք ես մի շվեդ ընկեր ունեմ, որ երբ խոսում ենք գյուղատնտեսության մասին, այսպեսի օրինակ է բերում, ասում եմ, մենք ունենք ֆերմա, որտեղ աշխատում էր 40 հոգի, եւ կար հարևան ֆերմա, որտեղ եւս աշխատում էր 40 հոգի, հիմա այդ երկու ֆերմաները միացել է իրար, եւ այդ երկու ֆերմաները միացել այդ աշխատում մի հոգի, այսինքն գյուղատնտեսության արտադրողականությունը տեսնում եք ինչպեսի կտրուկ աճա ունեցել, օրինակ Շվեդիայում, եւ մենք հիմա այդ անցումը եւս պետք է անենք, որովհետեւ աշխարհի մասշտաբով պետք է ունենանք բարձր արտադրողական գյուղատնտեսություն, անկախ նրանից, որ բնականաբար մենք պետք է նաեւ դիրքավորվենք ավելի պրեմիում դասի ապրանքների մեջ, որովհետև այնուամենայնիվ Հայաստանը իր տարածքով փոքր երկիր է եւ ինքնին մենք չենք կարող ունենալ այնպիսի բարձր արտադրողականություն, ինչպիսին օրինակ Կանադան կամ այսպես տրադիցիոն խոշոր գյուղատնտեսական երկրները։